Գյումրու Գարեգին Նժդեհի պողոտայում ենք, ինչպես տեսնում եք, փրկարար ծառայության մեքենան բախվել է մարդատար և նաև բեռնատար մեքենաների։ Այս պահին նշվում է, որ կա 5 վիրավոր, ինչպես նաև մեր վերջին ստացած ինֆորմացիային համաձայն Ford մակնիշի մեքենայի վարորդը մահացել է։ Ուրեմն մեր առաջին կանչը մենք ստացել ենք 10:13 րոպե, առաջին շտապ օգնության աշխատախումբը մեկնել է, ծավալից դուրս գալով վթարի եւս երկու բրիգադ են դուրս եկել կայանից նաև, եւ տեղում արդեն անհրաժեշտությունից դուրս գալով եւս մեկը մեր կողմից է արդեն հրավիրվել, չորսը աշխատախումբ են աշխատել տեղում, ցուցաբերել են բուժօգնությունը եւ տեղափոխել են Գյումրի բժշկական կենտրոն։ Ուրեմն մենք տեղափոխել ենք ընդհանուր 4 տուժածի, որից մեկը երեխա, տեղափոխվել է Գյումրի բժշկական կենտրոնի մանկական բաժանմունք, մյուս երեքը տեղափոխվել են Գյումրի բժշկական կենտրոնի ընդունարան, մեր ունեցած տեղեկատվությունից մահացել է մեկը։